Հայաստանի անվտանգային ճարտարապետությունը ձախողել է իր հիմնական առաքելությունը՝ պետության ռազմավարական շահերի պաշտպանությունը։ Այդ դեպքում ի՞նչ անել և որտեղից սկսել։ Արար քաղաքակրթական հետազոտությունների հիմնադրամը ներկայացնում է հայ երկու անվանի փորձագետի հիմնարար աշխատությունը Հայաստանի համապարփակ անվտանգության նոր կոնցեպտի մասին։ Հեղինակները վերլուծել են Հայաստանի անվտանգային մոդելների հիմնական թերությունները և խոցելի կողմերը, առաջարկում են նորարար մոտեցում, որը միավորում է ազգային դիմակայունությունը, ռազմավարական կառավարումը և արտաքին քաղաքական հավասարակշռումը, երկարաժամկետ ինքնիշխանություն և կայունություն ապահովելու նպատակով։ Այս կոնցեպտը փոփոխվող աշխարհում Հայաստանի տեղը և դերը վերաիմաստավորելու կոչ է։ Այն առաջարկում է դուրս գալ անցյալի խորհրդային հարացույցից ու կառուցել մի համակարգ, որը փոքր պետությանը թույլ կտա դիմակայել ավանդական և հիբրիդային հիմնախնդիրներին։ Newmeg Friends ծրագրով ներկայացնում ենք Էդուարդ Աբրահամյանի և Գևորգ Միքայելյանի աշխատությունը՝ «Համապարփակ անվտանգություն. Հայաստանի այլընտրանքը փոփոխվող աշխարհում»։